Gandex Farksi. Եվ GG-ի միջև է։ Դիտեք, նախաղությունը այդ ոլորտում միայն պետք է հորդորի, որպեսզի Yandex այդ կազմակերպությունը պայմանագրեր կնքեն միայն այն տաքսիների հետ, որոնք ունեն լիցենզիան։ Այսօր մեզ մոտ գրանցված լիցենզիաներ ունեցող մոտ 10,000 տաքսի կա, և 10,000 հատից, եթե իրենք կնքեն և պայմանագիր կնքեն, անպայման որպեսզի ունենան լիցենզիան։ Հակամրցակցային գործողությունների հակամրցակցային գործողությունների մեջ են նրանք։ Լսել եմ, հետևում եմ, օրենք հոյ շրջանակներում ինձ թվում է, որ Yandex Taxi-ն պետք է անպայման պայմանագիր կնքի լիցենզիա ունեցող տաքսիստին, որ ոչ մի խնդիր չունի, իսկ ընդհանրապես այն խնդիրները, որոնք բարձրացնում են մյուս տաքսիստները, ես առաջարկեմ, արել հանդիպել եմ տաքսիստների, այդ կազմակերպությունների ղեկավարների հետ, և որոշում ենք կայացել, որպեսզի կազմենք մի հատ իրավաբանական կոնկրետ խումբ կառավարության և իրենց միջև, թող մանրամասը քննարկեն, ունենանք մենք, եթե ընդունել ենք օրենք, որը որ չի գոհացնում մի մաս տաքսիստներին, որովհետև ես ձեզ ասեմ, 10,000 տաքսիստի, որոնք այսօր լիցենզիա ունեն, դա գոհացնում է և աշխատում է։ Եթե կան հակասություններ, եկեք օրենք, աշխատենք նոր օրենքի վրա, այդ օրենքը դնենք, թող հասարակությունը ընդունի։ Ինձ թվում է, այս ոլորտում մենք պետք է այլ քայլ անենք, ընդհանրապես ներկայացնենք հասարակությանը մեր նոր օրենքը, երբ որ մոտ 80-90% կընդունվի բոլորի կողմից, և տաքսիստների, և ժողովրդի կողմից, կարելի է դիմել ազգային ժողով և օրենքի փոփոխություն արել։ Ես առաջարկել եմ, որպեսզի իրենք ներկայացուցիչներ տան, և օրենքի մշակենք, աշխատենք, որովհետև օրենքը, երբ որ մենք աշխատում ենք, հասնում ենք իր նպատակին, օրենքը ազգային ժողովով արդեն ընդունվում է, դրանից հետո միշտ կան մարդիկ, որոնք օրենքի դեմ բողոքում են։ Անյանի հետ աշխատանքները Ոչ, մեզանից ոչ մի գումար չի սպասում, դուք գիտեք, այնտեղ մեծ քաղաքական խնդիր է։ Ես չեմ ուզում նաև մանրամասնել, մենք շատ ենք, ես ասեմ մեր Հայաստանի Հանրապետության նպատակը, մենք շատ ենք ուզում, աշխատում ենք, որ այդ ուղղությունը կան, բայց քանի որ այդ երկու պետությունները ունեն իրար մեջ մեծ քաղաքական խնդիրներ, ես ասեմ, որ մեզ մոտ մեր դուրսը 50-50, մենք օրենքի շրջանակներում ենք, օրենքի դուրս աշխատելու օրենքի իրավունք ունենք, այդ օրենքով կոնկրետ որպեսզի մենք կարողանանք տաքսիստներին ուժի ենթարկենք իրենց ապրելության համար, նախապես ոչ չի։ Նախարարը ինչ հայտարարեց, ասում է GG Yandex օնլայն տաքսի ծառայությունները պարտավոր են միայն բարձակալության պայմանագիր կնքել օրինական լիցենզավորված տաքսիստ։ Դա նախկինում էլ էր ասվում, այդ նույն ընթացակարգը գործում էր։ Մենք փորձենք դատական հայտով ուրեմն նախ տաքսի սերվիսները դիմելու են դատարան, իրենց կորուստները պահանջել և ասեմ ձեզ կառավարությունից, որ տարիներ շարունակ ասեցիք պարամետրանեն էլ ասեմ տարին մեկ, բայց նաև կորցրած պատվերների համար նաև կդիմենք, որտեղ GG-ն արդեն 1 տարի է գործում է։ Դուք նաև հայտարել եք, որ պատրելու եք ձեր լիցենզիաները, ասեցիք նոր պարոն Բեկլարյան այդ մասին։ Ես վարորդներին ասեցի նոր, ովքեր հանձնում են, հիմա եկել են հանձնելու։ Ինձ հետո չասեն 50,000 դրամ տուգանվել են, Տիգրան, դու ասեցիր հանձնել։ Ես ասում եմ, դա ինքնուրույն պիտի որոշեք։ Հետո չգաք ասեք 50,000 տուգանվել են։ Հիմա եթե նախարարը հայտարարում է, որ լիցենզավորված տաքսիստները պիտի ընդգրկվեն տաքսի սերվիսներ, օնլայն տաքսի ծառայության կազմակերպություններ սպասարկող, ուրեմն կներեք վտանգավոր է հանձնելը։
Հաստատ հիմա կասեմ տղեկ ջան։ Բայց որ հոգնած են, արդեն հիասթափած են, հասկանում։ Մի խոսքով բավարարված եք, հա, կարելի է կարծել պարոն Բեգլարյանի հավաստիացումներից։ Գիտեք ինչ, չեմ կարող չբավարարվել այն հայտարարությունից, որ Yandex GG-ի գազմակերպությունները պետք է ընդգրկեն միայն լիցենզավորված տաքսիստներ, այսինքն ամսի 1-ին Yandex տաքսից սկսում է ապօրինի ձեռնարկատիրություն, հասկացա՞ք։ Մենք անմիջապես դա հետևելու ենք։ Ինչ է կանելու։ Թող տաքսի ուրեմն ծառայությունները հավաքվեն հաստաբաների հետ, արդեն ուզում ենք օրինական դաշտում խոսել, որովհետև իշքան խոսում են, ոնց որ իրանք են դերերը ասում, ոչ թե մենք։